Ընտրիր այն միջակայքը, որտեղ F-ը դրական է։ Ընտրիր պատասխաններից մեկը։ Եվ մենք այստեղ ունենք 3 միջակայք։ X-ը գտնվում է -4-ից -3 միջակայքում, -1-ից 0 միջակայքում եւ 4-ից 5 միջակայքում։ Հիմա տես, երբ մեր X-ը գտնվում է -4-ից -3 միջակայքում, ինչպես տեսնում ես այս ֆունկցիայի գրաֆիկում, մեր ֆունկցիայի գրաֆիկը գտնվում է X-երի առանցից վեր։ Այսինքն, երբ մեր X-ը գտնվում է -4-ից -3 միջակայքում, մեր F-ը դրական է։ Այսինքն այս առաջին միջակայքը կարող է լինել ճիշտ պատասխան, այսա։ Հետո երբ մեր X-ը գտնվում է -1-ից 0 միջակայքում, ինչպես տեսնում ես, մեր ֆունկցիայի արժեքը բացասական է, որովհետև մեր ֆունկցիայի գրաֆիկը այդ միջակայքում գտնվում է X-երի առանցքից ներքև, այսինքն մեր F-ը բացասական է։ Եվ վերջապես, երբ մեր X-ը գտնվում է 4-ից 5 միջակայքում, ինչպես այստեղ տեսնում ես, մեր ֆունկցիայի գրաֆիկը այսպես նվազելով իջնում է ներքև։ Ուրեմն, երբ մեր X-ը գտնվում է 4-ից 5 միջակայքում, մեր ֆունկցիայի արժեքը բացասական է, այսինքն F-ը բացասական է։ Հիմա արիստա ստուդիա ենք, ճիշտ էր, արի անցնենք առաջ։ Հիմա այստեղ պետք է ընտրենք այն միջակայքը, որտեղ gx-ը փոքր է 0-ից, այսինքն մեր gx ֆունկցիայի արժեքը բացասական է։ 0-ից 1 միջակայքում, արի այստեղ նայենք, 0-ից 1 միջակայքում մեր ֆունկցիայի արժեքը դրական է, ուրեմն դա չենք ընտրի։ 2-ից 3 միջակայքում արդեն մեր ֆունկցիայի գրաֆիկը x-երի առանցից ներքև է գտնվում, այսինքն մեր ֆունկցիայի արժեքը բացասական է։ Ուրեմն այս երկրորդ տարբերակը կարող է լինել ճիշտ պատասխան։ Եվ երբ x-ը գտնվում է 4-ից 5 միջակայքում, մեր ֆունկցիայի արժեքը արդեն տեսնում ենք, որ դրական է։ Ուրեմն մեր պատասխանն է 2-ից 3 միջակայքը։ Արի ստուդիա ենք, ճիշտ է, արի անցնենք առաջ։ Այստեղ պետք է ընտրենք այն միջակայքը, որտեղ gx-ը մեծ է 0-ից, այսինքն մեր ֆունկցիայի արժեքը դրական է։ Դե տես, եթե միայն գրաֆիկին նայենք, կտեսնենք, որ մեր ֆունկցիայի արժեքը դրական է։ -4.5-ից մինչև -2.2, եթե այս կետը լինի -2.2-ը, եւ 0-ից մինչև 3.6, մոտավորապես 3.6։ Այդ միջակայքերում մեր ֆունկցիայի արժեքը դրական է։ Բայց հիմա եթե նայենք այս պատասխաններին, մենք ունենք այս -2-ից -1 միջակայքը, որտեղ մեր ֆունկցիայի արժեքը բացասական է, որովհետեւ մեր ֆունկցիայի գրաֆիկը գտնվում է x-երի առանցքից ներքև։ Հետո -1-ից 0 միջակայքը, որտեղ կրկի մեր ֆունկցիայի արժեքը բացասական է, եւ 0-ից 1 միջակայքը, որտեղ արդեն մեր ֆունկցիայի արժեքը դրական է։ Ուրեմն 0-ից 1 միջակայքը մեր ճիշտ պատասխանն է։ Արի ստուգենք, ճիշտ էր։ Այսքանը։